Ձմեռվա այս երկու ամիսներին, դեկտեմբերին եւ հունվարին, ընդհանրապես այդ մարտ չի եղել, բնականաբար ոչ մի ծախս չի եղել, չի էլ կարող լինի, որտեվ մեր հոսանքի լարը գալիս է միջև այստեղ ու սենց մնում է, քանի որ շինարարությունը հենց սկզբնական շրջանում է, մնալը անհնար է ուղղակի։ Այստեղ վերջի անգամ է տանը մարտ է եղել նոյեմբերին, մի քանի օրով ինչ-որ վարպետներ գործ են արել, այդ մի քանի օր են եղել, բայց ծախսը ասենք 9000-ի կարգի էր եկել, դե հիմա մենք չենք կարող հաստատ իմանալ այդքան ծախսվել է թե չէ, ենթադրաբար ծախսվելա վճարել ենք, բայց դեկտեմբերին շատ զարմանալի կերպով լրիվ նույն կիլովատերով, նույն ծախսով, թե գիշերային, թե ցերեկային ցուցմունքներով, նույն ծախսով, նույն գումարը գրվել է։ Ճիշտն ասած, կարծնեք ինչ ենք վճարել դեկտեմբերին, եթե գիտենք, որ մարտ չի պիտի չի եղել ու չի կարող ծախս լինի, վճարել ենք, որովհետև տանը հիվանդ կար, ճիշտն ասած, խառը վիճակում ենք ու մի փոքր հույս ունենք, որ դա երևի կանխավճար հետո կլինի, ասենք երևի ինչ-որ սխալ մունք այն չէ եւ այլն, դեկտեմբերի վարձը վճարել ենք ու բայց դրանով չի ավարտվել, որովհետև հունվարին նորից փաստորեն ու էլի նույն գեղեցիկ տենց թվերով նկարած, այս թվում արդեն չափից դուրս է, դեկտեմբերի մեջ նույն վարձը եկել է, նույն ծախսը գրվել է մեզ։